Հովհանես Թումանյան, Ուլունք. Կարունը եկավ ամպերով, ամպերը եկան անձրևով, անձրևը տանեմ, արդին տամ, արդը ինձ ծորեն տա, ծորենը տանեմ, ճաղացին տամ, ճաղացը ինձ ալյուր տա, ալյուրը տանեմ, տաշտին տամ, տաշտը ինձ խմոր տա, խմորը տանեմ, թոնրին տամ, թոնիրը ինձ հաց տա, հացը տանեմ, բոշին տամ, բոշեն ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ, նանիս տամ, նանս ինձ ծեցի, ծեցի, տանից կշի դուրս անի։